Ես ուզում եմ մեր երթումը կարդան։ Ուզում եմ տեղեկացնել, որ այս երթումը մենք տվել ենք մարտական հերթապահություն իրականացնելուց, սակայն մենք երթումը ձևափոխել ենք այստեղ եւ երթման կարևորությունը կայանում է նրանում, որ առաջնագծից ետ վերադառնալուց հետո մենք չենք դադարեցնելու մեր պայքարը եւ մեր պայքարը այստեղ առաջնագծից ենք համարում մեր ազգային արժեքները, մեր ազգային անվտանգությունը եւ այս երթումը մենք հետեւյալ ձեւ ենք դարձրել։ Ուրեմն ուշադրություն, պատերիս կողմից ինձ վստահված ազգային եւ սուրբ արժեքները պատրաստ են պաշտպանել ազնվիրաբար։ Պարտավորվում է զրպորեն կրել ազգային արժեքների պաշտպանի հանրաշական կոչումը, իրեն զգոն եւ խիզախ պատվով կատարել որդիական պարտքս հայրենիքիս, եկեղեցուս, ընտանիքիս, ծնողներիս, զինակից ընկերներիս, հայրենակիցներիս սերը հարգանքն ու պատիվը մասնակելու համար։ Աստծո օրնությամբ հզոր հավատքով միշտ պատրաստ ենք պայքարի անոն իմ, մեր եւ համայն Հայաստանի ապագայի։ Երթում ենք։ Ելի հայրենակիցներ, նաեւ ձեզ ուզում ենք տեղեկացնել, որ առաջնագծից վերադառնալուց հետո մեր առաջնային նպատակը եղել է ամեն գնով պայքարել մեր թիկունքում։ Ցանկացած երևույթ, որը որ հարված է հասցնելու այն հզոր արժեքներին, որի համար որ կյանքեր են դրվել, այն մեծ արժեքներին, որի համար որ մարդիկ կյանքեր են վտանգել, մենք մշտապես լինելու ենք դրանց դեմ և մեր պայքարը լինելու է մեր արժեքների համար, մեր այս սուրբ հողի համար, որը հայրենի գնով է պաշտպանվել։ Եվ այսօր ոչ ոքի համար էլ գաղտնիք չէ, որ հեղափոխության ֆոնի վրա նախկին թալանչիների, գողերի, սպառնալիքների ներկայությամբ իշխանական օղակների մեջ են մտել մարդիկ, որոնք ազգատար և քանդում են մեր ազգային արժեքները և ազգատար գործընթացներ են իրականացնում։ Եվ դրա համար մենք եկել ենք այստեղ հենց փաստերով, հենց ապացույցներով, հենց հիմնավորումներով։ Եվ վարչապետին խնդրում ենք, որպեսզի մոտենա մեզ և հանրային ձևով, ծրագրողների ներկայությամբ, մեր հայրենակիցների ներկայությամբ մենք դա ուզում ենք հանձնել, որովհետև նույն հեղափոխության գործընթացների մեջ եղել ենք մենք մեր ժողովրդի համար, և այսօր մեզ ցույց են տալիս, որ տեսեք, դուք սրա համար եք պայքարում, դուք սրա համար եք պայքարում, ուստի մենք հարկ ենք համարում պաշտոնապես տեղեկացնելու, որ որևից է այլազերվածի հովանավորի, որևից է ազգային արժեքները քանդողի, որևից է եկեղեցու մշակույթից դեմ գործընթաց իրականացնողի համար չի եղել որևից է պայքար և չի լինել որ այդպեսի պայքար։ Եվ մենք հրաժարվելու ենք պաշտոնապես այդպիսի մարդկանցից, նրանք չեն կարողանալու մեր դեմքը ներկայացնել դրսում և որևից է տեղ, որովհետև մենք ունենք ազգ, պետություն և երկիր, և այստեղ սպասելու ենք Հայաստանի Հանրապետության վարչապետին, որ այս պավկան ազնենք, չենք բացելու պավկան այնքան ժամանակ, մինչև վարչապետը չկա և անձամբ կբացենք ձեր բոլորիդ ներկայությամբ և ցույց կտանք պավկային ներսում եղած թղթերը և կտանք մեր հիմնավորումները մեկ առ մեկ, և թող այո լինի հանրային դաշտում, որ ժողովուրդը ինքը դատի։ Նաև ես ուզում եմ տեղեկացնել, որ մեր գործընթացները ապա քաղաքական են և չեն եղել որևիցե պահի և վարկյանի քաղաքական, չունեն որևիցե քաղաքական բնույթ, բոլոր այն պայքարները, որոնք ընդանում են ազնի վարդար և ազգային արժեքների համար, ազգի անվտանգության համար, առանց քաղաքական ենթատեքստերի, մենք համարում ենք այո այդ մարդկանց գաղափարակիցներ։
Agri, wo Norris Nanuchen Orok, Schat, Schat, nur durch Metzgendisner, das gewummen ein Einhard zu Chambra. Ihr wollt ein Summen, Palatiner Nanum, Kogel Nanum, Jem Iskakan, Arthur Markas seine, Lisseli Chibarno. Ich denke, Kompita Sat, et Palatiner, Chantage Anelov, Jogovertin, Kurzumen in Irakan Markas seine, Lisseli Chidarzenel. Իրական արժեքների համար պայքարողների ձայնը լսելի չդարձնել։ Ուստի դրա համար պետք է խոսեն ազգային արժեքների համար իրապես պայքարողներ, ովքեր իրապես առանց քաղաքական նպատակների պայքարում են և ստացավ են իրենց երկրին ու իրենց հողին։ Եվ դրա համար սիրելի հայրենակիցներ, սիրելի լրագողներ, ես խնդրում եմ, որ դուք սա հստակ արձանագրեք, շատ հստակ արձանագրեք, որ չկա որովից է քաղաքական ենթացիկ, կա ազգային արժեքների մասին իրապես մտահոգ մարդիկ, և դրանք շատ են։ Այսօր եթե չեն գտնվում կառավարության շենքի դիմաց, դա չի նշանակում, որ չկա, դա շրջելով գյուղերով, մարզերով,